Այսօր իմ տաղավարում կրկին Գևորգ Մկրտչյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելի Կրիստինա, ե՞րբ եք ինձ հանգիստ թողելու։ Երբեք։ Այսօր մենք նկարում ենք նորմալ ա, թե նորմալ չի։ Նորմալ ա երեք բաժակ խմելուց հետո կորել անտառում։ Չէ, դե նորմալ չի։ Չեմ կամ Որ ինքն տուպային չեն գտնում։ Նորմալ ա կնոջը չաջակցել։ Չէ, դե յուրաքանչյուր տղամարդ պետք է աջակցի իր կնոջը։ Սխալ նոտայից մի երգի։ Վերև չես երգում, իրենք ո՞րն է, էն կողմ ես երգում։ Նորմալ ա ընկերներին շահագործել։ Չէ, նորմալ չի, ես իմ ընկերներին երբեք չեմ շահագործում։ Ասեք ինձ բան որ եք կանչե, թե որպես Ты врушка! Ты такая врушка! Իսկ կլինի մի հարց էլի ես տամ, նոր շարունակես, հարգելի Կրիստինա։ Իսկ նորմալ ա գնալ ընկերոջ երեխայի ծնունդը շնորհավորել, բայց հոբելյարի փոխարեն ուրիշ երեխայի ծնունդ շնորհավորել։ Չէ, նորմալ չի։ Ես էլ եմ կարծում, որ նորմալ չի։ Իմ աղջկա երազանքը, առաջին երազանքն էր իրա։ Շնորհավոր։ Էս քեզ։ Մերսի։ Ես ու կքնես իրան, հա։ Տնենք Կրիստինա։ Հե։ Հա։ Եվ վերջապես բոլորին շատ հուզող հարց։ Նորմալ ա, որ ամեն տեղ արկածիկը մեր հետ ա։ Դե դա ոչ թե նորմալ ա, դա պարտադիր ա։ Միացեք մեր էջին, բաժանորդագրվեք, կոմենտեք։ Արա ինչ կան դե որ մի հատ է միանան։